Աշխարհի 4 կողմերից Հայաստան եկած այս երիտասարդների օրը սկսվում է աղոթքով Կեչառից վանական համալիրում։ 35 երկրների ավելի քան 150 երիտասարդ եկել է Ծաղկաձոր մասնակցելու հայ եկեղեցու համաշխարհային երիտասարդական կազմակերպության 2-րդ падգամավորական ժողովին։ Կազմակերպությունը հիմնադրվել է 2008-ին։ Տարիների ընթացքում 15 թեմերում ձևավորվել են երիտասարդական կառույցներ, կազմակերպչական հարցերն էլ փոխարինվել են համազգային խնդիրներով։ Առաջնային նպատակը երիտասարդին եկեղեցուն կապելն է եւ նրա օգնությամբ ազգային ու հոգեվոր առաքելություն իրականացնելը։ Եկեղեցու պահպանությունը, ազգի պահպանությունը, դա է հիմնական եւ գլխավոր նպատակը հայ եկեղեցացի երիտասարդաց կազմակերպության։ Երիտասարդի ներգայությամբ մենք նաև կապահովենք եկեղեցու առաքելության շարունակականությունը։ Ինչպես ավետարանն է ասում, ասում է, եթե ձեզանից երկուսը երկրի վրա միավորվեն, ինչ որ խնդրեն երկնավոր հորից, պետք է ունենան երկրի վրա։ Հետևաբար միությունը դա քրիստոնեական ամենամեծ արժեքներից մեկն է եւ միությունն է, որ մշտապես ծնում է առաջընթաց, ծնում է արդյունքներ։ Առաջին անգամ падգամավորական ժողովին մասնակցում է Մեծիտան Ընկիլիկիո կաթողիկոսության պատվիրակությունը։ Աստղիկը падգամավորներից մեկն է։ Ասում է, ամենամեծ մարտահրավերը խառը ամուսնություններն են ու ինքնության պահպանությունը։ Եթե հայն ամուսնանում է այլ ազգիի հետ, ուրախանում են, գոնե քրիստոնյա է։ Եկեղեցին ցեւով մեր թակավորությունն է, ասին մեր պաշտպանն է մեր եկեղեցին։ Եթե մենք լեզուն չունենանք, մեր եկեղեցին չունենանք, շատ դյուրությամբ կգնանք կորսվիլ այդ երկիրներում մեջը։ Պատգամավորական այս ժողովին պատվիրակները ներկայացնելու են իրենց թեմերի գործունեությունը, քննարկելու են խնդիրները, փորձելու են գտնել ուղիները իրենց առաքելությունն իրականացնելու համար։ Թեմերից շատերի համար մարտահրավերները նույնն են, բայց յուրաքանչյուրն ունի նաև իր երկրին բնորոշ խնդիրները։ Եկեղեցում դատարկ աթոռները հետզհետե շատանում են, ցավով նշում է Սևան Սարգսակյանը։ Իրաքում հայերի թիվը կտրուկ նվազել է, պատճառը սոցիալական խնդիրներն են ու բռնությունները քրիստոնյաների նկատմամբ։ Վտանգներն անտեսելով երիտասարդներն ամուր կապված են եկեղեցուն։ Հանագմորթ են, եկեղեցիներ կպայտեսնեն, քրիստոնեներն կսպանեն, բայց այնուամենայնիվ երիտասարդները մինչև այսօր գուկան եկեղեցի չեն վախնալու մերել են, իսկ չեն վախնալու մահեն։ Պատգամավորական ժողովը կշարունակվի մինչև հուլիսի 10-ը։ Երիտասարդներին վաղը կայցելի ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին 2-րդը։ Լուսինե Ղարիբյան, Արտյոմ Սարգսյան, Երկիրն այսօր Կոտայք։